հարկես տերաստված մեր։ Այսօր կարդանք Եբրայեցի թղթի 10-րդ գլխի 19-25 տները։ Ուրեմն, եղբայրներ, համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնել Հիսուսի արյունով, այն նոր ու կենդանի ճամփով, որ բացեց մեզ վարագույրի միջից, որ է իր մարմինը, և մեծ քահանա ունենալով Աստծո տան վրա, մոտենանք ճշմարիտ սրտով, լեցուն հավատով, սրտերս չար խղճից մաքրված ու մարմիններս մաքուր ջրով լվացված. Անխախ պահենք հույսի դավանությունը, քանի որ հավատարի մենա, որ խոստացավ, և իրարու հոգանք սիրո և բարեգործության մղումով, և մեկտեղ հավաքվելը չթողնենք, ինչպես ոմանք սովորություն ունեն, հապա մեկ-մեկու հորդորենք, և որքան ավելի, որքան այն օրվա մոտենալը տեսնենք, քանի որ եթե ճշմարտության գիտությունը ընդունելուց հետո կամով մեղ գործելու լինենք, սրանից հետո մեղքերի համար ուրիշ բան չի մնում, հապա զարհուրելի սպասում դատաստանի ու կրակի մի բարկության, որ պիտի լափի հակառակորդներին։ Ամեն։ Այս վերջերում մի քույր շատ էր նեղվել, հա գնացե եկել էին, ասել էին դուքին էր, տարիքով արդեն, ասել էր ախար չեմ հասկանում ասածներդ, Աստծո մեջ ի՞նչ հա տարբերությունը, տղա ենք, աղջիկ ենք, կին ենք, մեծ ենք, փոքր ենք, որ շատ էին ասել, ասել էր ես համ կին եմ, համ տղամարդ։ Հիմա երբեմն մենք ես Աստծո խոսքին լուրջ տեղ պիտի տանք։ Մի օր մի եղբայր շատ էլի խոսեց, ասի լավ եղբայր, քույրերի ավետարանը որն է, ասես չգիտեմ։ Ասի որ չգիտես, ուրեմն մենք էլ ենք եղբայր, և հիմա ինչու է մեր խոսքը շատ շեշտում։ Այստեղ որ գրում ա ուրեմն եղբայրներ, իմացեք մենք էլ ենք եղբայր, որովհետև Քրիստոսը մեզ հետ մեր սեռին նայելով չի հարաբերվում, հապա մեր մարդ իր պատկերով ստեղծած, իր ձեռքով արարած արարած յամուսենում։ Միայն մի բան անհրաժեշտ մեզ, լինենք կին թե տղամարդ, լինենք մեծ թե փոքր, մեզ պետք է, որ Սուրբ Տեղին մոտենանք Հիսուս Քրիստոսի արյունով։ Որտեղ է Սուրբ Տեղը? Որտեղ, որ Աստված հայտնվի, այդտեղ Սուրբ է։ Հիշում եք, մորենին այրվում էր, սկզբից Մովսեսը չկարողացավ հասկանալ, ի՞նչ ա երևույթը, կրակը կա, ծառը այրվում ա, բայց կանաչությանը իսպար վտանգ չի սպառնում, ուզեց մոտենա, ասեց, կանգնածը տեղը Սուրբ ա, ոտները թանի, կոշիկները թանի ոտներից, ինչու, այդտեղ Աստված էր հայտնվել։ Աստված որտեղ կհայտնվի, երբ և ինչպես։ Ոչ մեկը սրա պատասխանը չունենք, այո, որտեղ ինքը կամենա, և ուզում եմ հետաքրքիր ձևով ուշադրություն դարձնենք, Հիսուսը, որ մեռելներից հարություն առավ, առաջի հանդիպման վայրը իր աշակերտների հետ ուր եղավ, Գալիլեա սարի վրա։ Ասմա գնացեք, ասեք, որ գան Գալիլեա սարի վրա, ես իրենց հետ եմ հանդիպելու։ Եթե մեկը որոշեր, որ ես չեմ գնալու, բայց Հիսուսի հետ հանդիպելու եմ, կլիներ այդ հանդիպումը, չէր լինի։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև շատ հաճախ մենք ոչ թե ուզում ենք գնանք այնտեղ, որտեղ Աստված է մեզ ասում, որ հանդիպման վայրում լինենք ու Աստված մեզ հանդիպի, մենք ուզում ենք մեր ուզած տեղը, ուզած ձևի մեջ կանգնենք և Աստծո հետ հանդիպում լինի, որը չի կայանա։
Եվ այստեղ որ ասում է մենք համարձակություն ունենք սուրբ տեղը մտնելու Աստծո ներկայության մեջ, բայց մի պայմանով Քրիստոսի արյունով։ Հիշում եք Աբելի ու Կայենի զոհը։ Կայենն էլ մտածեց, ես տեսնում եմ, որ ծնողներս հարաբերվում են Աստծո հետ, հա՞, ընծայեն տանում Աստծոն, ինչից եմ ենթադրում, որովհետև ինքը արդեն չափահաս մարդ էր, և ինքը ինքնուրույն իր զոհը պիտի տաներ։ Տարավ, բայց Աստված չընդունեց։ Ընդունման և չընդունման ձևն էլ մեկն էր, որ եղբոր ընծայի վրա Աստծո կրակը իջավ, իրենին չմոտեցավ։ Բայց մի կարևոր բան ենք տեսնում, որ Աստված լուրջ չմնաց, չասեց, որ Կայեն, սրտիս ուզածը չես արեք, քո հետ չեմ հարաբերվում։ Եկավ զրուցի Կայենի հետ։ Ասում է, ինչի ես այդպես տրտում երես, կարծես թե նեղվել ես, նեղ սրտել ես, եթե լավ անես, չի լինի, ընդունելի, չի լինի։ Հետո զգուշացնում է, ասում է, զգուշ, մեղքը դրան մոտ է, հանկարծ չգա ու քո վրա չշտի։ Եվ այստեղ առաքյալը խոսում է եբրայցիս թղթով ու հետ, Իսրայել ժողովրդի հետ, ու ասում է, մենք համարձակություն պիտի ունենանք սուրբ տեղին մոտենալու, բայց Քրիստոսի արյունով։ Եվ այսօր էլ մենք ենք հոգևոր Իսրայելը, Աստված մեզ է կոչանում, որ մենք սուրբ տեղին մոտենալու արտոնությունը ունենք, կարող ենք համարձակ մոտենալ, բայց մի ձևով, Քրիստոսի արյունով։ Ինչու՞։ Հիշում եք, երբ Աստված Իսրայելին պիտի Եգիպտոսի գերությունից հաներ, Մովսեսի միջոցով պատվեր տվեց, որ այս գիշեր ասում է հարվածող, ստապկեցնող հրեշտակն է անցնելու։ Ամեն ընտանիք թող գառը մորթի, անարած գառ, արյունը քսի դրան շրջանակների վրա դրսից, և իրենք ներսում մնան, որովհետև այդ արյունը, եթե շրջանակների վրա քսվեր անգամ, և իրենք դռնից ներս չմնային, հրեշտակի հարվածին էին հանդիպելու և մեռնեին։ Բայց ովքեր ենթարկվեին Աստծո հրամանին, պիտի չմեռնեին։ Նույն ստապկեցնող հրեշտակը պիտի անցներ այդ փողոցներով, այդ թաղերով, այդ տների վրայով, բայց իրենց անդրանիկներին վնաս չլիներ։ Ուրեմն այստեղից սովորենք, եթե մենք Աստծուն չմոտենանք Հիսուս Քրիստոս զոհի արյունով, որը խաչի վրա թափվեց մեր մեղքերի թողության ու քավության համար, ոչ մեկս չենք կարող Աստծո մաշող կրակի առջևը կանգնելու, ոչ մեկս չենք կարող խուսափելու Աստծո հարվածից։ Այս արյունն է, որ մեզ մեղավոր մարդկանցս Աստծո արդար, անարատ, ամենակարող Աստծու հարվածի ձեռք է պահում։ Ինչու՞, որովհետև մեղքը արդարության հետ գործ չի կարող ունենալ, և մարդիկ անընդհատ Աստծուն քննադատել են, անընդհատ Աստծու դեմ ինչ-որ բաներ են խոսել, բայց ոչ մեկը Աստծո վրա լուրջ հանցանք չի կարողացել գտնել։ Եվ այս Աստվածը մեզ ասում է, այն նոր ու կենդանի ճամփով, որ Քրիստոսը բացեց մեզ վարագույրի միջով, ու այդ վարագույրը նմանեցնում է իր մարմնին։ Որ վարագույրի։ Հիշում եք, որ Քրիստոսը խաչի վրա մեռավ, տաճարի վարագույրը ճեղկվեց։ Այդ վարագույրը ի՞նչն էր ծածկում։ Մարդկանց ծածկում էր սրբություն սրբոցից, չէ՞։ Ինչի՞։ Որովհետև նորից եմ ասում, մեղավոր մարդը արդար Աստծո ներկայության մեջ չի կարա դիմանը։ Հիշում եք Գեդեոնին, որ եկավ ու սքանչելի հզոր Աստծո հրեշտակը խոսեց,
ասում է հիմա ես Աստված տեսա, ինքը իրեն է հարցնում, ասում է ես երևի ողջ չմնա, որ Աստված տեսնող մարդը կարող է ողջ մնա, եւ այդ Աստվածը իրեն ապահովացնում է, որ այո, Աստված տեսնողը ողջ չի կարող մնալ, որովհետեւ չի դիմանա սուրբ ներկայությանը, բայց եթե քեզ տվել եմ այդ հնարավորությունը, այսօր էլ Աստված Գեդեոնի նման ինձ ու ձեզ իրավունքը անձեռնել, որ այդ նոր ու կենդանի ճամփով գնանք ու իրեն մոտենանք։ Եվ այս վարագույրի նմանությունը Հիսուսի մարմինն է նմանեցնում, ասում է, որ Հիսուսի մարմինը ճեղքվեց։ Ահա տեսնենք, թե այդ Աստծո հետ հարաբերվելու համար Քրիստոսը ինչեր վճարեց, ինչեր ու ինչեր։ Քրիստոսը մեր նման մարմին առավ, ասում է, նա մարմին առավ, ճշմարտ ապես և ոչ թե կարծիք, ինչու՞, որ հասկանանք այն բոլոր չարչարանքները ու տառապանքները, որ մարդ կզգար, ինքը զգում էր այդ պահերին, ու ինքը մեր մեղքը իր վրա վերցրեց, իր մարմինը ճեղքեց, զոհեց, որ մեզ Աստծո ընտանող ճանապարհը բացի։ Ու հիշում եք, անցած տարի, որ շնորհ վարդապետը եկավ մեզ, ասեց, առանց մարդիկ ավետարանի երկար բարակ բացատրություններին նայելով, մեզ առաքելական եկեղեցու հավատացյալների շատ բաներում քննադատ ունեն, և մի պարզ օրինակ բերեց, ասեց, ինչու մեր եկեղեցու հավատացյալները համբուրում են դուռը, որովհետև ասեց, Հիսուսը ինքն է ասում, ես եմ դուռը, և իրենք ամեն եկեղեցի մտնելուց դավանում են, որ այն դռնով են մտնում, որի մասին Հիսուսը իրանցի համար ասաց, ես դուռն եմ, ինձ նոր մտնողները Աստծո արքայությունը կգտնեն։ Եվ տեսեք ինչ է ասում, մեծ քահանա ունենալով Աստծո տան վրա, մոտենանք, այս Աստված է ապահովել իր քահանային իր տան վրա, բայց մեր կողմից մենք ինչ պիտի անենք, մոտենալուց պիտի մոտենանք ճշմարիտ սրտով։ Երկրորդը, լեցուն հավատով, թերահավատորեն չպիտի մոտենանք, երկ մտելով չպիտի մոտենանք, սրտերս չար խղճից մաքրված ու մարմիններս մաքուր ջրով լվացված, մեր սրտերը, ինչից մաքրված, չար խղճմտանքից, չէ, մաքրված, ու սրտերս մարմիններս մաքուր ջրով լվացած, այս չորս, անխահ պահենք հույսի դավանությունը, քանի որ հավատարի մենա, որ խոստացավ, հինգը բան մեզ է վերաբերվում։ Ցավով պիտի նկատեմ, որ անգամ էստեղ մեր նստարաններին նստող շատերը չգիտեմ որտեղից են վերցրել, ավետարանի ինչ խոսքերն են իրենց մշակումներով անցկացրել, անգամ երբ իրենք մարդկային կողմը չէ պահում ու թերի են, մտածում են, թե Քրիստոսը իրենց ամբողջի ամբողջացրե, իրենք ինչ անեն, եթե որևէ մեղքից պարտվում են, թող Քրիստոսը մտածի, որ իրենց այդ մեղքից չի ազատագրե, ինչ անեն, հավատացեք, սա ների ուսմունք է, Քրիստոսը իր կողմից ամեն ինչ արեց մեր փրկությունը ապահովելու, բայց մարդկային կողմներ կա, որ մենք պիտի կատարենք, ի ապացույց, ինչի, նորից կարդանք, մոտենանք ճշմարիտ սրտով, որ մեր սրտի մեջ ճշմարտությունից բացի կասկածներ, երկմտություններ, տեսակ-տեսակ բացատրություններ չկան, լեցուն հավատով, ինչ ա լեցուն հավատ, լիքը ամբողջական հավատով, և հիշում եք, առաքյալները չէին ամաչում, հաճախ մոտենում էին ու Հիսուսին ասում, ավելացրում էր հավատը։
անգամ մի բարդ բան հիշում եք, որ Հիսուսը ծովեր էր գնաց, ինքը ամբողջ գիշեր լեռան վրա աղոթել էր, առավոտը, որ իջավ ծովեր էր, ժողովուրդը ման էր գալիս, հենց իրեն տեսան էլի հետևեցին, ինքը գնաց, տեսավ Հովանեսը, Հակոբոսը, Պետրոսը, Անդրիասը, իրենց ուրկաններով են զբաղված. Եվ Պետրոսին ասում է, նավը քշեք և ուրկանը ծովը գցեք. Պետրոսը առաջին բանը, որ ասում է, ասում է, ամբողջ գիշեր, ուզել ենք, ձուկ որսանք, ձուկ չկա, վտար չկա, ձուկ չի ասում է հատվածով. Բայց ասում է, քանի որ դու ասում ես, կանենք. Իմ ձգնորսական փորձառությունը, իմ աշխատությունը ապացուցել են, որ ձուկ չկա հիմա այդ տարածքում, բայց քանի որ դու ես ասում, մեզ անպայման կգնամ ու կանեմ, ասում են, երբ գնացին ուրկանները գցեցին, այնքան ձուկ էր, որ կանչեցին կողքի նավակինել, որ արի, մեր ուժը չի պատում, այդ լիքը ուրկանը քաշենք անենք, նրանք էլ գնացին ու բոլորը շվարել էին. Եվ տեսեք այդտեղ Հիսուսը ինչ ասում Պետրոսը, ինչ կլնի ասում է, մեր կողքից հեռու գնա, մենք մեղավոր մարդ ենք, տեսնում է որ մարդկային տրամաբանության, փորձառությանը բռնող բանը, երբ անտեսում ես և հավատով հնազանդվում ես իր խոսքին, չսպասած բանին ես հանդիպում։ Ու ասում է, իրենք մտածեցին, Իսուսը, իս ինչ հրամանները արձակում և տարածի օրենք կատարվում է։ Այդ Հիսուսը այսօր մեզնից այս հավատն է ուզում, ամեն ինչով փորձել եմ, չի լինելու, բայց քանի որ դու ես ասում, ես պիտի հնազանդվեմ, սա է հավատը։ Մի քանի օր առաջ մի կին էր եկել, ասեց այնքան վատ եմ, ասեցի ինչ կա, ասեց տենց հիվանդություն ունեմ, որ մոտս ուժեղանում է, կարող է գիտակցության կորուստել ունենա։ Ասի աղոտ քարա Աստծուն, ասեց Աստված այդ սպազմին ինչ պտի անի։ Քցե բռնե, իր ուժը չի պատում, թե մի բան անի, եթե իր ուժը չի պատում, ո Աստված ինչ կանի։ Գիտեք ինչի, որովհետև շատ հաճախ մենք Աստծուն ճանաչում ենք մեր մտահորիզոնի պատկերացումով, մենք Աստծուն չենք ուզում ճանաչենք այս գրքի ներկայացրածով։ Եթե այս գրքի ներկայացրածով մոտենանք, պիտի իմանանք, որ երկնային գահի առաջ մի քահանա ունենք, որ եթե մեր կողմը ճիշտ իր ուզածով ուղենք, շտկենք, մեր հավատը պնդացնենք, ինչ կլնի, ամեն ինչ, որ իր անունով խնդրենք, կստանանք։ Ճշմարիտ սիրտ, ինչը։ Հիշում եք, որ Հիսուսին նոր-նոր գտել էին որպես Մեսիա, Նաթանայելը ասեց, Նազարեթից լավ բան դուրս կգնա։ Շատ ակեղծ ու ուղիղ տրամաբանության բան էր ասում։ Ու մենք տեսնանք, որ հետո Նաթանայելն էր իրականը, Նազարեթի ժողովրդին հարաբերվել էին ու տեսել էին, Աստծուն ճշմարիտ սրտով ապավինող հավատ չկա, չէ՞։ Հիշում եք Հիսուսի զրույցը իր քաղաքի ժողովարանում, այնքան էին կատաղել, ինչ էր եղել, Հիսուսը վերցնում է Եսայի մարգարեության գիրքն ա կարդում ու ասում ա, «Այսօր ձեր աչքերը տեսան այդ բանը»։ Այ քեզ հավատավոր Նազարեցիներ, տանում են, որ բլրի վրայից, սարի վրայից, գահավայր տեղից Հիսուսին գցեն։ Երբեմն մեր հավատը, մեր մոտեցումը, երբ ճշմարիտ սրտով չի, մենք Հիսուսին սարերից կգցենք, բայց մեր անհավատությունից հետ չենք կանգնի, շատ զգուշ կլինենք, բայց մի բան էլ պիտի ասեմ, փառք Հիսուսին, որ ոչ Նազարեցիներին, ոչ էլ մեզ կյանքում չի հաջողվել իրեն սարերից գլորել։
որովհետև մեր զորությունը իր զորության դեմը չի կարողանում առնի։ Երբ ուզենա աչքներիցս աներևույթ կլնի, երբ ուզենա մեջներովս կանցնի ու մենք լուր չենք ունենա ու չենք կարող հասկանալ, թե ով է ինքը, ով ենք մենք, ու այսում դեմ ենք դուրս եկել ու ինչեր ենք խոսում։ Սրտերս չար խղճից մաքրած, ի՞նչ ա չար խիղճը։ Ինչը։ Երևի ամեն մեկը ձեր սրտում գիտեք, թե չար խիղճը որն է։ Անպայման գիտեք։ Ինչից բա ես էլ գիտեմ, որ դուք գիտեք, որովհետև ես էլ իմը գիտեմ։ Ու ես ու դուք ոչ մի տարբերություն չունենք։ Նույն մեղանչակ անվնությունն ենք ժառանգել, նույն Քրիստոսի փրկությամբ ենք փրկվում, նույն թշնամուց փորձվում ենք, հա՞։ Եվ ամենակարևորը, եթե այդ չար խիղճը մենք չիմանանք ու չզգանք, դատաստանի օրը Աստված մեզ չի կարողանալու դատի։ Ճիշտ է, թե չէ, բայց Աստված դատելու է, և մենք իմանալու ենք, թե մեր խղճի որ չարության համար ենք դատվում։ Ուրեմն շատ կարևոր է, որ հիմա մենք մեր սրտերը չար խղճից մաքրենք։ Հենց հիմա, ինչպես մեր նարեկացի հայրապետը ասում է, այս երկիրը մեղքերի խավարանն է մեր։ Այս խավարան երկրում մենք խավենք մեր բոլոր մեղքերը։ Եվ մեր մարմինները մաքուր ջրով լվացված լինի։ Ինչ ջրով, ինչ մարմին։ Մկրտությունը շատ կարևոր պայման է, որ մաքուր ջրով, և տեսեք քահանան մինչև մկրտությունը ինչ է ասում, այս ջրերի վրա ասմա փառած Աստվածն է որոտում։ Ինչի՞։ Աստված այդ ջրի վրա ինչի ա որոտում։ Այո, որովհետև այդտեղ մեծ ուխտ ա տեղի ունենալու։ Մարդը Աստծո հետ ուխտի մեջ է մտնելու իր մարմնի լվացումով։ Եվ բոլորս, եթե ուզում ենք երկինքը ժառանգենք, անպայման այս մկրտության ուխտով պիտի անցնենք։ Ինչի եմ սա կրկնում։ Շատ մարդիկ իրենք են ուզում որոշեն իրենց հավատի ձևը, չափը, որակը։ Եվ շատ-շատ չափահաս մարդկանց վերանից լսել են, որ ինչ կարևոր է մկրտությունը, ես հավատում եմ։ Դու չես կարող քո հավատը ամբողջացնել, եթե քո Տեր Աստծո հրամաններին չես ենթարկվում։ Ո՞վ ենք մենք, որ մենք ենք որոշում, թե ոնց հավատանք մեր Աստծուն։ Եթե մենք ենք որոշողը, թե այդ Աստծուն ոնց հավատանք, մենք Կրիշնայից, Բուդայից, Իսլամից ու չգիտեմ որ կրոններից ոչ մի տարբերություն չենք ունենա։ Բայց մենք տարբերություն ունենք, որովհետև մենք չենք որոշում, թե ինչ անենք, հապա մեր Աստվածը եկել ինչ ասում է, դա էլ մենք ենք անում։ Դրա համար մենք մեր դավանանքի, հավատանքի մեջ ինչ ենք արտասանում։ Ասում ենք, մենք հավատում ենք Սուրբ Հոգի Աստծոն։ Ո՞վ է Սուրբ Հոգի Աստվածը, որ իջավ հորդանան, հա՞, խոսեց ավետարանի մարգարեների միջոցով, հա՞, բնակվեց սուրբերի մեջ, այս ա մեր Սուրբ Հոգի Աստվածը։ Եվ այս Աստվածը, այս մարգարեական խոսքով, այս ավետարանի ճշմարտության խոսքով, մարդիկ կուզեն այդ գիրքը անվանեն պատմական, քնարերգական, չգիտեմ ինչական, բայց բոլոր խոսքերի վրա ինչ է գրված, Աստվածաշունչ։ Այս Աստվածաշունչ մատյանը Աստված մեզ տվել է ու մեզ ասել է, մկրտությունով ուխտի մեջ պիտի մտնենք Աստծո հետ։ Եվ ամենաառաջի մեր հավատի առաջնորդի օրինակը, եկել ա հորդանան, որ մկրտվի, Հովանես մկրտիչը ասում ա, այ մարդ, դու ինձ ձեռով պիտի մկրտվես։ Ահա ես էլ, դու էլ լավ գիտենք, ես ով եմ, դու ով ես, տեսեք Հիսուսն ինչ ա ասում,
ասմա թող որ օրենքն ու մարգարեությունները կատարվեն։ Որպես մարդու ինքը պիտի մկրտվի, որ Աստծո մարգարեական խոսքը կատարվի։ Ու այս Աստվածը մեզ ասում է, որ այս տեսակ պիտի իրեն հետևենք։ Այս բոլորով հանդերձ ահա պահենք հույսի դավանությունը, քանի որ հավատարի մենա, որ խոստացավ։ Որ հույսի դավանությունը։ Եթե գանք ամենավերջը պիտի հասնենք մեռելների հարության հույսին, չէ՞։ Եվ առաջալը ասում է, եթե մեռելների հարություն չկա, ամենաապուշ հասարակությունը քրիստոնյա հասարակությունն է։ Իսկ եթե մեռելների հարություն կա, ամենաիմաստունը քրիստոնյա հավատի հասարակությունն է։ Ինչու՞։ Գիտեն, ինչ է, ինչի համար թողնեն։ Այստեղ ուզում եմ մի օրինակ բերեմ։ Այս Նաբուկոդոնոսոր թագավորը աշխարհը գրավել, անգամ Երուսաղեմը տաճարը թալանել, տարել, լցրել Բաբելոն, ինքը մեծ թագավոր է, կուսակարներ ունի տարբեր երկրներում նշանակած, մի երազա տեսնում։ Այս երազի մեջ տեսնում ա մի փարթամ սաղարթախիտ ծառ։ Այս ծառի վրա թռչուններն են գալիս նստում հանգստանում, այս ծառի վրա պտուղներ կա, ուտում են ուրիշները կշտանում, անասունները գալիս են սրա հովանու տակ են նստում, մեկ էլ վերից մի ձայն ա գալիս, ասում ա կտրեք այս ծառը, բայց արմատախիտ չանեք, թող բունը արմատներով մնա։ Ու ինքը զարհուրած վեր ա գնում, ի՞նչ բան ա մտածում, հավաքում ա, հավաքվեք, եկեք, այս երազը ինձ հանգիստ չի տալիս, մեկնեք, որ տեսնեմ ի՞նչ ա եղելությունը, ի՞նչ տան, որ տեղի վրա ինքը թագավոր էր, ամեն տեղից գալիս են իմաստունները, բոլորը լսում են երազը, ու ոչ մեկը չի կարողանում բացահայտի, մեկ էլ ասում են լսեք, այստեղ նայեք Դանիելը ոնց ա ապրել, որ բոլորը հետ են վկայում իր մասին, երկինքը, երկիրը արարող, Աստծուն պաշտող մեկը կա իմաստուն, հլի էդ իմաստունին բերեք, ու սրա անունը Դանիելը, ազգության խրիայա, Բաբելոնում գերիա, հրիա իշխանական սերունդից ա, եկել են իրենց եթերյաների միջից, այս իմաստուն ջահելներին, դեռ երիտասարդ ժամանակ, ջոկետ արել են պալատ, որ իրենց ծառայություններ անեն։ Եվ այս Դանիելը, այս բոլորով հանդերձ, ամեն մեկին հայտնի ա, երկինքը, երկիրը արարող Աստծո իմաստուն անձ։ Ես այս երազը լսում ա, տեսեք Դանիելի անկեղծ զրույցը թագավորի հետ։ Ասում ա թագավոր, երանի իմ ասածը քո թշնամիներին լիներ, բայց հենց քո ամպի վրա ա կատարվելու։ Դու այդ երազում ոնց բան ես արել, տեսել ես, խոնարհվի Աստծո դեմ, քեզ ասում արդարանալու մի ձև կա, որ ողորմություն բաժանելով Աստծո մոտ ընդունելություն գտնես ու արդարության արժանանաս քո անօրենությունները խոստովանելով, այլապես ասում ա, դու խելքդ էլ ես կորցնելու, ամբան անասունի նման դուրս ես գալու, քեզ պալատից վտարելու են, գնաս և յոթ ժամանակ, այդ ժամանակ ասաց այսօր մենք չենք կարող մեկնաբանել, յոթը շաբաթ էր, յոթը ամիս էր, յոթը օր էր, բայց մի բան գիտենք, երկար ժամանակ էր, որովհետև ասումա Նաբուկոդոնոսորին առանցնացրեցին մարդկանցից, գնաց վայրի էշերի հետ էր ապրում, անգամ անասունների տեսակներն էլ, ընտանի անասունների մոտ չի ապրել, գնաց է վայրենի տեղերը, ասում ա նրա եղունքները երկարեցին, դարձան արծվի չանգեր,
Մազերը այնքան անձրևից ու ցողից թրջվեցին ու անդվա մնացին, դարձան արծվի փետուրներ, դուք երբևէ փորձել եք արծվի փետուրը ինչքան կարծր է։ Եվ ընդեն ծանասունի նման ապրում էր։ Ինչն էր պատճառը։ Մի բան Դանիելը իրեն գաղտնիքը սովորեցրեց, որ հաճ է խոնարհվի Աստծու դեմը։ Աստծուց մենակ Աստված կարա մարդուն արդարության վճիր տալ։ Դու նենց բանարա խոստով անվի մեղա արի, որ Աստվածների ու արդարության վճիրը վերադգա և անօրենությունները ողորմությունով քավի։ Երևի ես Նաբուխոդոնոսորը մտածեց, որ դե մի օր կանի էլի, ու մինչև մի օր կանին մի տարի հետո ես պատուհասը իր վրա հասավ, ու ինքը գնաց, ինչ էր եղել, այդ օրը, որ խելքը կորցրեց, անբան անասունի նման եղավ, մի բան էր պատճառը, ինքը իրա այդ պալատի բալկոնն էր դուրս եկել ու մտածել էր իրա նման էլ չկա, հյուսիս, հարա, արևելք, արևմուտք, հլը թողնայեն, ինչ տերություններ ա գրավել, Բաբելոնեից ինչ քաղաք ա սարքե թագավորանից, ու ինքն ա ամենավերևը, Աստված խփեց իրա հրեշտակով, ասեց քեզնից վերև ես կամ։ Ձեզ թվում ա, մենք այսօր այդ բաները չենք անում, մեղայ Աստծո պիտի ասեմ, որ երբեմն մեր հպարտությունը գերազանցում ա Նաբուխոդոնոսորի հպարտությանը, այդ մարդը դեռ այդքան տերություններ ուներ զարդած, այսքան հարստություն ուներ, հպարտանում էր, բա մենք երբեմն հեչ բան չունենք, բայց գիտեք ով ենք մենք, ով ենք, մենակ մենք գիտենք, ասմա մենակ Նազարը գիտեր, թե ինչ հերոս էր, մեկ էր իրատակի ձին, թե ինչ ախմախ էր իրա վրա նստում։ Ճիշտը տենց երբեմն մենք ենք իմանում, թե ով ենք մենք։ Եվ այդ հպարտությունը կործանեց Նաբուխոդոնոսորին։ Նաբուխոդոնոսորը մի օր ուշքը վրեն եկավ, հիշեց այդ երազը, հիշեց Դանիելի տված մեկնությունը, խոնարհվեց Աստծո առաջ, դավանեց ու ասեց, ինձնից ձեր բարձրյալ Աստվածը կա, դառավ ճիշտ նույն մարդը։ Եվ Աստված էլ իր խոսքի պես, որ ասում է արմատներին ու բնին ձեր չտակ, պետք են, եկավ բոլոր թագավորությունը իր ձեռքը տվեցին։ Դուք լսել եք մի թագավորի գահընկեց անեն, հետո էլի բերեն դնեն այդ գահի վրա։ Ես որ չեմ լսել, մենակ էս Դանիելի գրության մեջ եմ կարդացել։ Եվ եթե ուշադիր լինենք, ոչ թե Դանիելն ա Նաբուխոդոնոսորի պատմությունը գրել, Նաբուխոդոնոսորի պատմությունը գրված է այնպես, որ հենց ինքը Նաբուխոդոնոսորն է իր մասին վկայել, ու այս իր վկայության խոսքը գրի է առնվել ու այս մատյանում կնքվել է, ինչու՞, որ մենք իմանանք, թե ինչքան կարևոր է անխախտ պահենք հույսի դավանությունը, մեր հույսի դավանությունը ով է, մեր արարիչ Աստվածը, մեր Տերը, մեր գերագույն քահանայապետը, որ կարող է, չէ՞ մեզ, որպես մեզնից բարձր ու բարձրյալ ղեկավարել, անգամ եթե մեռնենք, որդերն ու բլոճները մեր մարմինը ուտեն, մեր ոսկորները փտեն, ինքը մի խոսքով մեզ կհրամայի ու կպոկվենք այդ հողից դուրս կգանք մեր մարմինը հաքած։ Եվ այս Նաբուխոդոնոսորը հասկացավ, թե ինքը ինձ սխալ ա արել։ Այսօր եկեք մենք էլ հասկանանք, ով ա մեզնից վեր, բարձրյալ Աստվածը, այդ բարձրյալ Աստվածը ինքը նույնը մեր քահանա Հիսուս Քրիստոսն է, որին կարող ենք մոտենալ, ինչով սուրբ տեղը մտնենք Հիսուս Քրիստոսի արյունով։ Ինչու է շեշտվում Հիսուս Քրիստոսի արյունը։ Այսօր մի տեղ փողոցով քայլում եմ,
Մեկը մեկին սովորացնում է, ինչ մատաղ, ինչ մատաղ ասում է, Հիսուս Քրիստոսը մատաղ եղավ։ Ախ, երանի այս մարդիկ հասկանան ինչ են խոսում, ինչ է մատաղը, ողորմություն, աղքատներին տրվող մի բան։ Եվ որ այսօր լավ ենք հասկանում մսի գինը, էլի, մարդիկ քանի շաբաթը մեկ են միս ուտում։ Եվ որպես թանկ մի բանի, տանում էին աղքատներին տալիս, էին ասում էին թող սրանք են, էլի, ուտեն էս թանկ բանը։ Ասում է Հիսուս Քրիստոսը մեր տեղ մատաղ ա եղել, Հիսուսը մեր տեղ զոհ ու պատարակ ա եղել, մենք անունները զանազանենք, անվանումները ճիշտ կոչենք, որ ինչ անենք, որ հասնենք հույսի դավանությանը։ Եվ այստեղ կարևոր է, որ այս հույսի դավանությանը հասած ժամանակ մենք հետևենք, թե ավետարանի այս ճշմարտությունները մեր կյանքում կատարվում են, թե ուղղակի խոսքը խոսում ենք։ Ասում է իրարու հոգ տանենք, սիրո և բարեգործության մղելով։ Ես ձեզ մի բան եմ խնդրում, դուք գնացեք ձեր կյանքում ֆիգուրներ սարքեք անուններով, քանի հավատացյալ ունեք ձեր կողքերը, և արդյոք սիրո ու բարեգործության մղելով եք նրանց ապրել, թե ընդամենը գայթակղության քար ու գլորման վեմ եք դարձել։ Ինչու? Որովհետև եթե մենք իրար դեմ չենք կարողանում մեր արդարությունը ապացուցենք, ամենաարդար Աստծո դեմ ոնց պիտի կարողանանք, հա? Շատ կարևոր են այս բաները։ Եվ ասում եմ, մեկտեղ հավաքվելը չթողեք, ինչպես ոմանք սովորություն ունեն, հապա մեկ-մեկու հորդորեք, և ինչքան այդ օրվա գալը կմոտենա, այնքան ավելի մեկտեղ հավաքվեք։ Ինչի եմ սա երշեշտում։ Կյանքից մեջ եղել ա, որ բացակայող քույր եղբայրների հանդիպել եմ, ասել եմ, ուր ես, ասում ա, արդեն աշխատում եմ։ Բանից պարզվում ա, այս հավաքատեղին չաշխատողների միություն ա։ Եթե չենք աշխատում, սա ապել, գնանք գլուվ, եկել ենք գլուվ։ Բայց եթե աշխատում ենք, վերիշ տարիք կա գանք տեղ հավաքվենք, հենա աշխատանք, ունենք զբաղում ենք, էլի։ Ինչ խեղճ մարդիկ ենք մենք։ Այդտեղ էլ մի օրինակ բերեմ, հենց Նաբուկոդոնոսորի որդու օրինակը։ Հենց Նաբուկոդոնոսորը դավանելով, որ ինքը ով ուզում ա լինի, իր գրաված տարածությունները ինչքան ուզում են թող լինեն, իրենից վեր աստված կա, և այդ աստվածը ինչ ուզենա կանի իրեն, բայց այդ աստվածը արդարել ա, ավել պակաս բաներ չի անում, քո մեղքերի հատուցումն ա քեզ տալիս։ Այս բոլոր բաները իմանալով սրավորդին, հավաքեց, ինքը որ նման ոչ կռվել ա, ոչ չարչարվել ա, ոչ ղեկավարել ա, ոչ անքուն գիշերներ ա լուսացրել, այս բոլոր թագավորությունը որ մահից հետո պատրաստի իր ձեռքն անցել, ուրեմն ինչ անի, չեֆ անի, հազար հոգու հավաքում ա, Նաբուկոդոնոսորը ինչ որ էր, շատ վախեցել էր, որ Երուսաղեմի տաճարից տարած սպասքը դներ իրա սեղանի սովորական օգտագործեր, ինքը գիտեր, որ Երուսաղեմի տաճարում պաշտվել ա երկինք երկիր արարող Աստվածը, տարե պահեստավորել էր, ոսկի արտաք էր թալան է տարե։ Այս իրատղեն Բաղդասարը ասում ա, բերեք այդ ոսկե արծաթե ամանները, գավիրը, գավակները, մենք դրանով գինի պտի խմենք, հազար հոգու պտի ուրախանա։ Սև ուրախություն է կարգոր։ Մի քիչ հետո բոլորը նստած ուրախանում են, իրա գույնը դառը պատից է։ Ինչի՞, մի թաթ ա տեսնում, ճիշտ իրա դիմացը, պատի վրա մի բան ա գրում։ Ինչ ա գրում, ինքը չի հասկանում, բայց արդեն այդ երևույթից դողը պատել ա,
Ասում ուզում ես ընենց անել ծնկները դողից չշարժվեն, չէր կարողանում։ Սա խառնվան իրար, ես ինչ ա կատարվում ես թագավորի հետ։ Ասում նայեք, պատի վրայի գրությունը, թաթը, դերեք, թուկարթան, և ինչ նա հետաքրքիր, այդ գրությունը մենակ ինքը չէր, որ տեսնում էր, բոլորը տեսնում էին։ Հավաքվան, եկան, չեն կարողանում կարդալ, չեն կարողանում բացատրություն տան, ին ասում է հիշի Դանիելին։ Հիշում ես ասում է, որ եկավ հորը երազը մեկնեց ու ամեն ինչը ճիշտ դուրս եկավ, նրան կանչի, նա քեզ կբացատրի, թե ինչա։ Մինչև Դանիելին կկանչեն, ինքը խոստում ա տալիս, ես ձեզ ծիրանի կհացնեմ, ոսկի կփաթաթեմ ձեր վզին, շղթա էլի կկցեմ, իմ թագավորության երրորդ մարդը կհրճակեմ, մենակ թե կարծացեք ես թափը ինչ ա գրել։ Հենց Դանիելը ներս ա գալիս իր կնոջ թելագրանքով, Դանիելին էլ ա այս բոլոր բաներն ասում, Դանիելն ասում ա որ կուզես տուր, յանի տեսեք ինքը Նաբուկոդոնոսորին չի ասում, ինձ նվեր մի տուր, ինձ դիրք մի տուր, բայց ես լխկորին, շատ էլ որ հորից հետո թագավորա, ասում այն դիտ ոքով տված ոչ մի բանն էլ պետք չի։ Իմանաս, գրված ա, կշրվեցիր, կշրվեցիր ու պապաս գտնվեցիր, ու հենց այսօր դու քո հաշի վտանու ես Աստծո։ Մեզ թվում ա հլ այնքան կյանք ունեմ, հա կկշրվեմ, կկշրվեմ, հենց կիսած գտնվեմ, մի 3 տարի հետո կլրացնեմ, բայց հիշի Բաղդասարի գլխին ինչ եկավ, հենց այդ գիշերը մեռավ, այդ գիշերը։ Աստված չի խոսում, խոսումը։ Մենք տեսնում ենք, որ Բաղդասարը տեսել էր իր հորը, տեսել էր իր հոր հետ կատարվածը, Բաղդասարի կինը իր կողքին էր, լուրն առնելով եկավ ու էլի այդ խրատը տվեց, գուցե կինը քանի անգամ ասել էր, մի քիչ քեզ հավաքի, մի քիչ քեզ ընենց պահի, որ իմանան այս տերությանը ղեկավարելու արժան թագավոր ես, հա՞, չէր եղել։ Եվ ինչ եղավ, այդ ժամանակ չկար, Նաբուկոդոնոսորի նման Աստված իրեն ժամանակ չէր տվել, որ հետո բարձրյալին ճանաչեր ու խոնարվեր, հակվեց, վերջակետը դրվեց կյանքի, հենց այդ գիշերը մեռավ։ Նայեք, ձեզ մի տխուր օրինակ եմ պատմելու, մեզ թվում ա թե Հուդան չիմացավ, թե ինքը ինչ անում, քանի անգամ Հիսուսն իր հետ խոսեց, որ դու ես այդ մատնիչը, ես էլ գիտեմ, դու էլ հետ կամ ունի, վայ արքես, ասում ա ով իմ հետ ձեռը մցրեց թաթախելու պնակի մեջ, ինքն ա իմ մատնիչը, Հուդան լավ տեսնում ա իր ու Հիսուսի ձեռն ա համատեղ մտած պնակը, հաշվի չի առնում, տեսնում ա սա խառնվել են իրար, ասում են կարող ա ես եմ տեր, կարող ա ես եմ տեր, ինքն էլ որ լղոզվի էտ ընդհանուր կոնի մեջ, ինքն էլ ացեքում, ասում ա կարող ա ես եմ տեր, ինչ ա պատասխան լսում, դու ասեցիր։ Երրորդը գալիս ա, ասում ա ում համբուր եմ, բանեք, Հիսուսը մինչև էտ հլ չի եկե, չի համբուրվել, ասում ա համբուրելով ես ուզում ինձ մատնել, էլի վրեն չի առը։ Ինչի եմ ես օրինակները պատմում, մարդկային կողմը կարևոր ա, գնա խիստ լավ ուսումնասիրի, գնա բոլոր սխալների չտկումը կթի, և միշտ հիշի, եթե դու այդ բարձրյալ Աստծո առաջ չկանգնես, նրա թագավորության մեջ, նրա արքայությունից բաժին չունես, եթե ուզում ես բաժին ունենալ, մեծ քահանայապետ Քրիստոսի արյունով պիտի լվացվես, մաքրվես, քո կյանքը, քո անձը Աստծո առաջ խոնարեցնելով
հավատակից ընկերների հետ սիրով ու բարեգործության մղելով ապրես։ Բայց այսօր ցավով պիտի ասեմ, ոչ թե մենք իրար սիրո ու բարեգործության ենք մղում, հապատեսնում ենք որս որիս փեշից էլի քաշենք և ինչքան կարող ենք ցածրացնել, մեղայ Աստծո։ Այսօր գնա ուշի ուշով հետևելու այդ հինգը բաներին։ Մոտենանք ճշմարիտ սրտով, մոտենանք լեցուն հավատով, մոտենանք սրտերս չար խղճից մաքրած ու մարմիններս մաքուր ջրով լվացված, և անխաղ պահենք հույսի դավանությունը, քանի որ հավատարի մենա, որ խոստացավ։ Եթե մենք այդ բոլորը պահենք, մեզ խոստում տվող Հիսուս Քրիստոսը, եթե 1000 տարվա մեռել էլ լինենք, պիտի հրամայի ու գետնից հարություն առած կանգնենք, եթե այդ երկրի բանտերում էլ լինենք, Պետրոսի նման շղթաներով կապեն, մի քանի դաս պահակներ դնեն, այդ բոլոր բաները մեզ վրայից պիտի թափվի, երբ որ մեր Տերը երկրորդ անգամ գա, ու մենք պիտի գնանք իրար միանանք։ Այդ իրար միանալու պահի համար էլ, որ մենք կարողանանք մեզ ձիգ պահենք, լավ պահենք, ճիշտ պահենք, միատեղ հավաքվելը չպիտի թողնենք։ Թող Աստված այս հոգիով մեզ տուն ճանապարհի։ Սիրով մնանք, միաբան մնանք, ու տիրոջ օշնանքը իջնի։ Այլապես, նույն Եգիպտոսի տարածքի նման, հրեշտակը զանցնի ու գիտի, ում կենդանի թողնի, և ով այդ օրը պիտի սադակի։ Թող մեր տիրոջ սիրտը ուրախ լինի, թող մեր Աստվածը փառավորվի, ու միասին ասենք, Փառք հորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։